բոլոր դիտարկումների համար։ Պան Խաչատրյան, ես համաձայն եմ ձեր հետ, ես իհարկե հասկանում եմ, որ այս պահին այդ ինչ որ կա առաջարկներ, հատկապես որոշակի կառուցվածքներ փոխելու, որոշակի նոր բաներ բյուջեի մեջ դնելու, ավելի պարզ հասկանում եմ, որ ասենք այս պահին հենց 22 թվականի բյուջեում դա թեկուս տեխնիկապես էլ հնարավոր չի, որ անենք, բավականին հարցեր, բայց որոշ բաներ կա, կարող ենք եւ անել։ Իհարկե հասկանում եմ, այդ կարևորը այն է, որ մենք բան ենք անում, արձանագրում ենք, որ դրանք կան, այդ խնդիրները կա, եւ կարծում եմ, որ կարելի է որոշակի հարցերի շուրջ նաեւ մեր հանձնաժողովում կազմակերպել մասնագիտական քննարկումներ, հաշվի առնելով, որ նաեւ այդքան հեռու չի այն ժամանակը, որ միջանկյալ բանի ծրագիրը պետք է ներկայացվի, դրա մեջ կարող ենք դնել որոշակի խնդիրներ, կարող ենք որոշակի բաներ հստակեցնել պայմանով, որ ասենք հաջորդ բյուջետային տարվա նախագիծը բյուջեի լինի այդպիսին եւ այլ եւ այլ։ Իսկան ես ուզում եի ասեի, որ այնպես չի, որ ես ասում եմ, որ ես բոլորը հենց հիմա ես դնում եմ այս խնդիրը, բայց նաեւ արձագանքում եմ, որ հարցերին եղավ դրական բան մոտեցում, դա շատ կարևոր է, եւ նաեւ շատ կարևոր է, որ նույն ձևով ենք մտածում այդ խնդիրները բարձրացնելու կամ վերափոխելու առումով։ Շնորհակալ եմ։ Շատ լավ, հարգելի գործընկերներ, ես որպես հարակից զեկուցող ավարտեմ եւ դրանից հետո կանցնենք քվեարկության։ Ինքս նույնպես երևի այսօր կամ վաղը որոշակի դիտարկումներ ունենք, եւ այդ դիտարկումները ես կարծում եմ շատ ավելի կարեւոր է այնպիսի դիտարկումներ ունենալ, ինչպիսին օրինակ պարոն Զաքարյանը ներկայացրել կամ ես կներկայացնեմ, կամ պարզապես բյուջետային տողերի մեջ ինչ որ բան ավելացնել եւ պակասեցնել, որովհետեւ դրանք կարճաժամկետ խնդիրներ են լուծում, իսկ այն դիտարկումները, որոնք արված էին կամ հնչեցին ելույթների ընթացքում, հիմնականում էր ամբողջ քննարկումների ընթացքում, դրանք ավելի շատ հենց նաեւ պարոն Խաչատրյանի ելույթում էր որակական ցուցանիշներին էր վերաբերվում, արդյունավետության ցուցանիշներին էր վերաբերվում, եւ այս առումով կարծում եմ, որ բոլորս ունենք շատ կարևոր առաքելություն, այն ֆինանսական միջոցները, որոնք որ կան պետական բյուջեում, պետք է ծախսենք առավելագույն արդյունավետությամբ, որպեսզի հանրային բարիքը, որ ստանում է մեր պետությունը, մեր քաղաքացիները, դրան լինի առավելագույն ամեն մեկ դրամի դիմաց։ Եվ այս առումով ծրագրային բյուջետավորումը իհարկե շատ լավ հնարավորություններ է ստեղծում, բայց մենք ըստ էության բոլոր տողերի դեպքում եւ արդյունքային չափորոշիչների եւ վերջնարդյունքների կազման ժամանակ պետք է շարժվենք հենց այդ տրամաբանությամբ, սկսած սոցիալական հարցերից մինչև կապիտալ ներդրումներ, ամենա նույնիսկ մշակութային հարցերում, ես երեկվա քննարկման ժամանակ նշեցի, ֆիլմ